հաճախ է քննարկվել, բայց որպեսզի ընդհանուր պատկերը լինի այն մասին, թե ինչով է պայմանավորված նաև որոշման կետերը, հանրակրթության մասին օրենքում 2011 թվականից սահմանվել էին որակավորման այն պահանջները, որոնք պետք է բավարարեին մասնագետները, որ հանրակրթական դպրոցներ որպես ուսուցիչ աշխատելու համար, եւ այդ պահանջներից մեկը բարձրագույն կրթության ապահովումն էր եւ տարբեր հանգամանքներով պայմանավորված երկու անգամ այս կետի իրականացումը կիրարկում է, այսպես ասենք, հետաձգվել էր եւ այդ ընթացքում հնարավորություն էր տրվել, որ ուսուցիչները կարողանան սեփական, այսպես ուժերով, սեփական միջոցներով այդ պայմանը ապահովել։ Սակայն երբ 2023 թվականի օգոստոսի 20-ին մենք իրականացրեցինք վերլուծություն, այսինքն 2023 թվականի օգոստոսի 20-ին ընդառաջ իրականացրեցինք վերլուծություն, ակնհայտ դարձավ, որ 300-ից ավելի ուսուցիչներ կային, որոնք այս պահանջը չէին կարողացել իրականացնել, ապահովել տարբեր պատճառներով։ Որպես միջանկյալ կարգավորում ստեղծեցինք կամավոր ատեստավորմանը մասնակցելու հնարավորությունը, որին մասնակցելու եւ ատեստավորված համարելու արդյունքում ուսուցիչները ստանալու են հնարավորություն շարունակել իրենց գործունեությունը դպրոցներում որպես մանկավարժ։ Այո, այո։ Բայց սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին անցկացված կամավոր ատեստավորումից հետո էլ մենք ունեցանք ուսուցիչներ, որոնք տարբեր պատճառներով կամ չէին մասնակցել կամավոր ատեստավորմանը, կամ այդ սահմանված շեմը չէին հաղթահարել, բայց այսպես դպրոցում աշխատելու, աշխատանքը շարունակելու հնարավորությունը ուզում էին օգտագործել, հաշվի առնելով, որ երկար տարիներ դասավանդել են եւ երկար այսպես ներդրում են ունեցել, մեծ ներդրում են ունեցել եւ դպրոցի եւ աշակերտների կրթության գործում։ Մի քանի անգամ ունեցել ենք հանդիպումներ ուսուցիչների հետ, որի ընթացքում քննարկվել են այն այսպես աջակցության ձևերը, որոնք ուսուցիչները կուզենային ստանալ այս պահանջը ապահովելու տեսանկյունից, եւ նշված հարցերից մեկն այն էր, որ ուսուցիչները հնարավորության դեպքում կուզեին բարձրագույն կրթություն ստանալ։ Եվ այս այսպես քննարկումները ամբողջացնելով մշակվեց կառավարության որոշման նախագիծ, որը հաստատվեց 2024 թվականի մայիսի 2-ին։ Այս որոշման, այս նախագծով երկու հիմնական կետով է նախատեսվում իրականացնել աջակցություն այն ուսուցիչներին, որոնք աշխատանքից ազատվել են, իրենց հետ աշխատանքային պայմանագիրը լուծվել է հանրակրթության մասին օրենքի 738-րդ հոդվածով սահմանված դրույթով։ Այսինքն, այս աջակցության ծրագիրը այն ուսուցիչների համար է, որոնք դպրոցից ազատվել են, բարձրագույն կրթություն ունենալու պահանջը, պայմանը չբավարարելու արդյունքում։ Աջակցությունը երկու ուղղություն է ունենալու։ Առաջինը այն է, որ ուսուցիչները կարող են մասնակցել կամավոր ատեստավորմանը, որը տեղի ունենալու առաջիկայում, սակայն այդ կամավոր ատեստավորմանը նախապատրաստվելու համար այն ուսուցիչները, որոնք կունենան նման ցանկություն, կարող են դիմել եւ մասնակցել այդ կամավոր ատեստավորմանը նախորդող վերապատրաստման դասընթացներին, որը ենթադրելու է առարկայական իմացության ուղղված վերապատրաստումներ։ Սա իրականացնելու համար անհրաժեշտ է, որ ուսուցիչները, նորից եմ ուզում հստակեցնել շահառու խումբը ուսուցիչների, անհրաժեշտ է, որ այն ուսուցիչները, որոնց աշխատանքային պայմանագիրը դադարել է բարձրագույն կրթություն չունենալու հիմքով, պետք է դիմեն կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, եւ պետք է այդ դիմումի մեջ նշված լինի տեղեկատվություն այն մասին, որ իրենք ցանկանում են մասնակցել կամավոր ատեստավորմանը նախորդող վերապատրաստ
տումներին եւ պետք է նաեւ գծված լինի տեղեկանք այն մասին, թե տվյալ ուսուցիչը նախորդիվ որ դպրոցում եւ ինչքան ժամանակ է աշխատել, այսինքն որպեսզի մենք կարողանանք ճիշտ թիրախավորել շահառուների այն խումբը, որոնք պետք է այս ծրագրից օգտվեն, նախարարության կայքում կհրապարակվեն դիմումների ընդունման սկզբնա կան ժամկետները եւ վերջնաժամկետները, այդ տեղեկատվությունը ամբողջական ունենալուց եւ ամփոփելուց հետո մենք արդեն կուղարկենք համապատասխան բարձրագույն ուսումնական հաստատություններին, որոնք կտրամադրեն վերապատրաստումների ժամանակացույցը եւ այդ գործընթացը կիրականացնեն։ Սա ծրագրի առաջին կետն է եւ երկրորդ կետը վերաբերում է այն ուսուցիչներին, որոնք ցանկություն ունեն ստանալ բարձրագույն կրթություն, քանի որ ուսուցիչների մեծամասնությունը, այսինքն այն ուսուցիչներում մասին մենք խոսում ենք, ունեն միջին մասնագիտական կրթություն եւ քիչ չեն նաեւ դեպքերը, երբ ուսուցիչները մուտք են գործել բարձրագույն ուսումնական հաստատություն եւ ինչ որ ժամանակահատված սովորել են, բայց տարբեր պատճառներով ստիպված են եղել ընդհատել իրենց ուսուցումը, գործընթացը կազմակերպվելու է բուհերի միջոցով, ուսուցիչները պետք է դիմեն բուհերին եւ ներկայացնեն այն փաստաթղթերի փաթեթը, որոնք բուհերը կը պահանջեն, երբ ասում ենք բուհեր, նկատի ունենք այն բարձրագույն ուսումնական հաստատությունները, որոնք տալիս են ուսուցչի որակավորում, այսինքն որոնց առարկական ծրագրով եւ դասընթացներով նախատեսված է մանկավարժի ուսուցչի որակավորում, այս բուհերին դիմելուց հետո իրավիճակները կարող են շատ տարբեր լինել, կախված ուսուցչի բարձրագույն կրթությունը ընդհատած լինելու հանգամանքից, կախված նրանից, թե ինքը երբ եւ որ միջին մասնագիտական հաստատությունն է ավարտվել, բուհերում ընդունելությունը տարբեր ձևով կարող է կազմակերպվել, հա, այսինքն կարող է երկրորդ կուրսում լինի, ավելի բարձր կուրսերում լինի, հերակա կամ առկա լինի, այսինքն սա շատ սպეციფიկ է յուրաքանչյուր դեպքի համար, բուհը ըստ փաստաթղթերի փաթեթի առանձին կհասկանա, թե տվյալ մարդը որ կուրսից եւ ինչ ձեվաչափով պետք է շահունակի իր կրթությունը, այս գործընթացը կազմակերպելուց հետո բուհերը նորից կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությանը կփոխանցեն տեղեկատվություն այն մարդկանց մասին, որոնք այս ծրագրի շրջանակներում ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություններ եւ կրթություն են ստացել։ Առաջին կիսամյակի վարձավճարները նախարարությունը համապատասխան կառավարության որոշում շրջան առելուց հետո փոխհատուցի եւ դրանից հետո վարձավճարի փոխհատուցումը կապված կլինի այսպես ուսանողների առաջադիմության հետ, այսինքն ակնկալվում է, որ այդ մոգ կոչվածը լինի 60% կամ ավելի, այսինքն մենք վստահ լինենք, որ ուսուցիչը որակյալ կրթություն է ստանում եւ ինքը շահագրգռված է, որ ամբողջ այդ փաթեթը դասընթացները յուրացնի, դրանից հետո շարունակաբար այսպես վարձավճարի փոխհատուցումը իրականացվելու է, ելի եմ նշում բացառությամբ այն դեպքերի, երբ ուսուցիչը կընդհատի նորից կրթությունը բարձրագույն ուսումնական հաստատությունում կամ իր առաջադիմությունը ավելի ցածր կլինի, քան այս 60%-ը։ Այսինքն, եթե առաջադիմության միավորը 60% եւ ավելի է, նախարարությունը կամ կառավարությունը պատրաստական է